Շնորհակալություն, ազգային ժողովի հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, ես քննարկվող նախագծի վերաբերյալ կուզեի մի քանի դիտարկում անել, քանի որ զեկուցողը, հիմնական զեկուցող պարոն Ամիջանյանը հարց ու պատասխանի ժամանակ նշեց, որ մենք նույն բանի մասին ենք խոսում ուղղակի հարցի տարբեր եզրերից, ես կուզեի արձանագրել, որ թերևս կամ պարոն Ամիջանյանը սխալ է հասկացել իմ հարցը, կամ ես եմ միգուցե սխալ ձևակերպել։ Իսկ խնդիրը հետևյալում է, երբ ես համեմատական եմ տանում արտաքին հարաբերությունների հանձնաժողովի գործառույթների հետ առաջարկվող նախագիծը, մենք կարող ենք արձանագրել, որ հանձնաժողովների գործունեության տիրույթները ըստ էության մոտ 80%-ով խաչվում են։ Եվ ես քիչ առաջ ևս մեկ անգամ աչքի տակով անցկացրեցի առաջարկվող հանձնաժողովի գործառույթները, եւ կարելի արձանագրել, որ այս հանձնաժողովի ստեղծման արդյունքում, այն տեսքով, որով որ առաջարկվում է, կարելի է ուղղակի կամ փակել արտաքին հարցերի հանձնաժողովը, կամ միգուցե ավելի տրամաբանական կլինի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը ուղղակի անվանափոխել Արցախի հարցերի հանձնաժողովով։ Եթե այդպես առաջարկ լինի, միգուցե դա քննարկենք, որովհետև ինչպես ես արդեն հարց ու պատասխանի ժամանակ նշեցի, Հայաստանի արտաքին քաղաքականության առանցքը միշտ եղել է, եւ ես պարոն Ամիջանյան չասեցի նոր կլինի, ես ասեցի առավել եւս վերջի շրջանում հանդիսանում է Արցախը։ Եվ այս համատեքստում թերևս կարևոր է արձանագրել, որ այս հանձնաժողովի ներդրման արդյունքում մենք անիմաստ կպահենք ևս մի գլխադասային հանձնաժողով։ Հարց ու պատասխանի ժամանակ ես նաև արձանագրեցի, որ ներողություն, պարոն Ամիջանյանը նաև նշեց, որ այս հանձնաժողովի արդյունքում ամենօրյա ռեժիմով պետք է լինի մարդկանց խումբ, ով պետք է զբաղվի Արցախի հարցերով։ Ես ուզում եմ վստահեցնել մեր հայրենակիցներին, որ ազգային ժողովի բոլոր գլխադասային հանձնաժողովները իրենց լիազորությունների շրջանակներում վստահաբար ամեն օր, ամենօրյա ռեժիմով կզբաղվեն Արցախին վերաբերող բոլոր հարցերով։ Եվ նաև կուզեի անդրադառնալ պարոն Արմեն Ռուստամյանի ելույթում նշած մի քանի պնդումների, նախ որ թե իբր մենք ասում ենք, որ ճգնաժամ չկա, ինչը վերականգնենք։ Պարոն Ռուստամյան, ով է այդ հայտարարության հեղինակը, խնդրում եմ կոնկրետ մատնանշեք։ Ես կխնդրեմ ինձ հղում ուղարկեք պարոն Փաշինյանի խոսքից, ով ըստ ձեզ ասում է, որ ճգնաժամ չկա որևէ վերականգնելու բան, հետևաբար եւ չկա։ Դուք կոնտեքստից կտրում եք հավանաբար, եւ ես ուզում եմ ևս մեկ անգամ կոչ անել մեր գործընկերներին, որևէ պնդում կամ հարց հնչեցնելիս փաստական ճշտումներ իրականացնել, ապա եւ նոր անել այդ պնդումները։ Հայաստանի նույն պարոն Ռուստամյանը իր ելույթում խոսում է Հայաստանի կողմից Արցախի անտեսվածության մասին։ Թերևս պարոն Պապոյանի ելույթը, որը տևեց 10 րոպե եւ որը կարող էր տևել ևս մի քանի նման 10 րոպեներ, ամբողջությամբ մատնանշում է Հայաստանի վերաբերմունքը Արցախի եւ Արցախի ժողովրդի նկատմամբ։ Ինչ վերաբերվում է բուն նախագծին եւ նախագծի շուրջ քննարկվող թեմաներին, ես ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել, որ արտաքին հարաբերությունների հանձնաժողովը ամբողջությամբ
հակում է այն գործունեությունների ոլորտը, որը որ առաջարկված է նախագծի մեջ, բացառությամբ 1-2 գործունեության ոլորտների, որոնք առնչվում են աշխատանքի և սոցիալական հարցերի հանձնաժողովին թերևս և մեկ դեպքում նաև մարդու իրավունքների հանձնաժողովին։ Եվ վերջում, երբ նաև խոսեցի փաստական ճշտումների մասին, Տիգին Մկրտչյան, դուք արդեն 3-րդ կամ 4-րդ անգամ Շուշա եք ասում, ում նկատի ունեք, խնդրում եմ մասնավորեցրեք, որովհետև համենայն դեպս ես Շուշա եզրույթը հայ քաղաքական իրականության մեջ միակ անգամ լսել եմ Հայաստան Դաշինքի ղեկավարի կողմից։ Այսքանը, շնորհակալություն։